Գործունք հայելել են անհրաժեշտ տնտեսական, գիտատեխնիկական, առողջապահության, քրեաիրավական ոլորտներին առնչվող նախագծային փուլում գտնվող 5 համաձայնագրերը ավարտին հասցնելու համար, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Հայաստանում Մեքսիկայի նորանշանակ դեսպան Էդուարդո Վիլեգաս Մեխիասի հետ հանդիպմանը։ Անդրադարձ է եղել տարածաշրջանի անվտանգության հարցերին։ Ալեն Սիմոնյանը երախտագիտություն է հայտնել դեսպանին 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի դեմ Ադրբեջանի իրականացրած ագրեսիայի ընթացքում Մեքսիկա Հայաստան բարեկամության խմբի կողմից արված հայտարարության համար, միևնույն ժամանակ ակնկալելով, որ Մեքսիկան ավելի հասցեական և հստակ ձևակերպումներով կդատապարտի Ադրբեջանի կողմից իրականացվող ագրեսիվ գործողությունները։ Ազգային ժողովի խոսնակը բարձր է գնահատել 2022 թվականի դեկտեմբերին Լաչինի Միջանցքի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հրատապնիստում Մեքսիկայի ներկայացուցչի հայտարարությունն ու Մեքսիկայի դիրքորոշումը, որով կոչ է արվել թույլատրել միջանցքով ազատ տեղաշարժը։ Ալեն Սիմոնյանը ընդգծել է, որ Հայաստանը տարածքային պահանջներ չունի իր հարևանների նկատմամբ և շարունակում է հավատարիմ մնալ խաղաղության հասնելու օրակարգին։ Դեսպանը նշել է, որ իր երկիրը պատրաստ է ներդնել բոլոր ջանքերը հակամարտությունները խաղաղ հանգուցալուծելու համար։ Ալեն Սիմոնյանը նաև երախտագիտություն է հայտնել Մեքսիկական Միացյալ Նահանգների Սենատի բոլոր անդամներին, որոնք նախաձեռնել և 2023 թվականի փետրվարի 8-ին ընդունել են հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման մասին փաստաթուղթը, նշելով, որ պատգամավորների պալատը նույնպես հանդես կգա համապատասխան նախաձեռնություններով։ Զրույցի ընթացքում կարևորվել են միջխորհրդարանական կապերը, մասնավորեցնելով խորհրդարանական բարեկամական խմբերի գործունեությունը։